Սիրելի բարեկամներ, այսօր հունիսի 14-ն է, Երևանի ժամանակով ժամը 22:20, մենք Աննոման Մովսիսյանի հետ շարունակում ենք մեր զրույցը, որը ընդհատեցինք այն պահին, երբ Շահումյանի գաղթականները արդեն հասնում էին Հայաստան-Արցախ սահմանին, պետք է անցնեին Լաչինի, այդ անցակետը, որ շարժվեին դեպի Գյումրի։ Աննոման ջան, շարունակենք։ Հասանք Լաչինի անցակետը, իհարկե շատ ագրեսիվ պահվածքը, չէ որս չեմ կարողանում մոռանալ սահմանը այդ անցակետի հետ, ոնց ասեմ, սահմանապահների, կամ ինչպես ասեմ, չգիտեմ։ Ես այդտեղ հիշացնեմ ժողովրդին, ով որ չգիտի, Պաստորեն, այդ 92 թվի հունիսի 13-ի այդ դեպքերը, որ Շահումյանը հայաթափվեց, Լաչինի պարետը բոլորին հայտնի Պարուր Հայրիկյանն էր, իր խմբերի հետ միասին, այսինքն Շահումյանցները հանդիպել են Պարուր Հայրիկյանին և իր խմբերին։ Հիմա Աննոման Մովսիսյանը պատմում է. Ասացին հետ դարեք, ինչ է, ուր է գնում, Հայաստանում տեղ չկա, սկսեցին ավտոմատներով, կալաշնիկներով գրակոսները, ահավոր ձևի, ու չգիտեմ, գորգորոսներ, շատ անպարկեշտ ձևով, երեխաները սկսեցին մեքենայի մեջ, մենք էլ կամազով ենք դե, մեծ կամազի թակում նստած են երեխաները, ծերերը, տարեց մարդիկ, ամեն հասակի, սկսեցին լացել երեխաները վախից, նորի իմացան, թե նույնիսկ դեկորս երեխան, միջև հիմա հիշում եմ, լացում էր, ասում էր, թուրքեր են, էլի թուրքեր են, երեխեն չեր հասկանում, որ մեր հայերն են հիմա էլ կրակում, որ հետ դարեք, մի գնացեք, ինչ եք գնում Հայաստան, ուր եք գնում, հետ դարեք պաշտպանեք հայրենիքը ձեր, Ղարաբաղում էլ մնացեք, դե երիտասարդներին իհարկե իջացրին բոլորին, տղամարդկանց, կանանց երեխաների, մի կերպ ասենք, բաս թողեցին, իսկ տղամարդկանց իջացրին բոլորին հետ վերադարձրին։ Ինչ ասեմ, եկանք միջև Գորիս, այդ անցակետում իմ հորաքրոջ տղաներն էին, ինձ վերցրին իրենց մեքենայի մեջ երեխեքի հետ, վերցրին, եկանք ճանապարհին էլ, մեքենան փչացավ Սիսիանի տակ էր, որտեղ էր, չգիտեմ նույնիսկ որ մասում էր, տեղ մեքենան փչացավ դրան, մի հատ մեքենա կանգնեցրին, որը Երևան էր գալիս, ինձ նստացրին այդ մեքենայի մեջ երեխաների հետ, երկու երեխայի, մեկը երկու օրական, մեկն էլ երկու տարեկան երեխայի հետ, եկա հասա միջև Երևան, արդեն այս փոքր երեխան նոր ծնված, արդեն համարյա մահամերձ վիճակում էր, շատ վատ վիճակում, դե քանի օր ճանապարհներին, բան, տարան հիվանդանոց, իսկ ինչ շտապօգնություն կանչեցին, ես դրանից հետո մի 20 օր պարկել եմ հիվանդանոցում երեխայի հետ, միջև երեխայի վիճակը լավացել է, ահավոր օրեր էր, ինչ ասեմ։ Աննոման, իսկ ճանապարհին պետական կազմակերպված օգնություն, մեքենաներ տրամադրեն կամ ուտելիք ճանապարհներին ձեզ բաժանեն, ոնց որ Ղարաբաղցիներին էին անում ես վերջի անգամ, կար։ Ես չեմ տեսել, մի գուցե եղել է, օրինակ կան, ասում են, գորիսցիները շատ լավ ընդունել են մեր ժողովրդին, տարել են, կիրացրել են։ Հասարակ մարդիկ, հա։ Հա, անհատական մարդիկ, ոչ մի կազմակերպություն, ոչ մի բան, ուղղակի հա, մարդիկ տարել են իրանց տները, պետության մակարդակով ես չեմ տեսել, ոչ մի բան, ոչ մի օգնություն, ոչ մի բան, չեմ տեսել։ Ոչ մի բան տենց էլ միջև վերջ էլ չարեց, Շահումյանցներին ոչ մի փաստականի կարգավիճակ էլ չտվեցին, ասեցին դուք դավաճան եք, որովհետև դուք 3 տարի կռվել եք, բլոկադայի մեջ ապրել եք, հետո ոտքով տենց իմիջայլոց իրանց դավաճանության պատճառով, որ չեն օգնել զինամթերքով, Շահեն Մեղրյանի հայտնի զրույցը Վազգեն Սարգսյանի հետ կա, երբ որ նա խնդրում էր տանկերը,
իսկ Վազգեն Սարգսյանը խոստացել էր այդ բանկերը ու չէր ուղարկում։ Իսկ այդ տղամարդիկ, որ դու ասում ես, հետ էին գնում, իրանք արդեն գնում են նորից պատերազմ, նորից վերադառնում են, նորից պիտի գնային հետ վերադարձին այդ տղամարդկա։ Հետո հետո նրանք վերադարձան իհարկե, եկան, բայց այդ ընցակետում միջացրին տղամարդկանց։ Իսկ Երևանում ինչ, ո՞նց էր վիճակը, ո՞նց տեղավորվեցիք, որտեղ տեղավորվեցիք։ Դե մենք բարեկամների, ասենք իմ ամուսնու եղբայրները Երևանում էին ապրում, մենք Հրաստանն էինք, ու մեր փախստականները, հա, ասենք գիշերօթիկ դպրոցներում են եղել, բան են եղել, ասենք մենք չէ, մենք տենց տեղը չենք եղել ոչ մի տեղ։ Ես ասում եմ, ես այդ ժամանակ, ասենք, հիվանդանոցում եմ եղել երեխայի հետ, հետո դուրս եմ եկել, ասենք, բարեկամի տան են մնացել, ես տենց չեմ գնացել ոչ մի տենց։ Երբ էիք հասել Երևան։ Երևան հասել ենք 18-ին, հունիսի 18-ին։ Հունիսի, հա, հունիսի 18-ին հասել ենք Երևան առավոտը, առավոտը ժամը 5-ին հասել ենք Երևան ու անմիջապես ինձ տեղափոխել են հիվանդանոց երեխայի հետ։ Դու չես հիշում, դու քեզ տալ են հիվանդանոց, բայց շահումյանցները եկել էին, ուրեմն հանրապետության հրապարակում էին լցվել, մեկ էլ Օղակաձև զբոսայգու հետ կամերային տան շրջակայքում, բաց երկնքի տակ, մի քանի ամիս է ժողովրդը տենց ծառերի տակ քնում էին ուղակին։ Ու հիշացնեմ, որ երևանցիների վիճակն էլ այդ վաղ մի վիճակ չէր, որտեղ բացը պատանով էր, խանութները լրիվ դատար, սովի մատնված ժողովրդը։ Էլեկտրականությունը հովհարային երկու ժամ ցուտկի մեջ էլեկտրականություն էին տալիս, շատ վատ էր, շատ ծանր էր վիճակը Հայաստանում, շատ այդ ժամանակ Հայաստանում երևի քան էր վիճակը, մոտ 40,000 փախստական եկավ այդ վաղ Հայաստան, ոչ միայն Շահումյանից, այլ նաև Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի այդ շրջաններից, Արտակերտ, Շուշի, Ասկերան, Մարտունի, այսինքն այդ որտեղ որ պատերազմը գնում էր ժողովրդը, մոտ 40,000 արցախցի գրանցված էր փախստականների կոմիտեում, ես հիշում եմ, որտեղ ընդեղ աշխատել եմ։ Ու հետո ոնց Երևանում չմնացիք, հա, շարունակեցիք ձեր ճանապարհը։ Դե մնացինք միջև Աշուն, ճիշտ ասած, հետո որոշեցինք դուրս գանք Հայաստանի, որովհետև իրոք մարդիկ չգիտեին իրանց երեխաների համար հաց ճարեն, թե մեր երեխեքի համար, ու որոշեցինք գոնե դուրս գանք, թեթևացնելով իրենց հոգսը մեզ համար, ասենք, ու այդ ժամանակ, ասենք, իվ հոր որեղբոր տղան շուտվանից Ուկրաինայի Խարկով քաղաքում ստեղ էր, մի 20 տարի առաջ եկել էր ինքը, ստեղ էր ապրում, կապվեցինք իրա հետ, ասացին խորհուրդը, ասեց եկեք, եկանք ստեղ, եկանք Ուկրաինա, իհարկե ինքը մեզ գրանցեց, հոգնեց, տուն վարձեց մեզ համար, ստեղ սկսեցինք ապրել, լավ էր, վատ էր, ապրում էինք, սկսեցինք տուն տեղ։ Իսկ ինչ փաստաթղթեր էր, ինչ փաստականի, ինչ-որ փաստաթղթեր տվել էին ձեզ, թե անձնագրեր։ Ոչ մի բան չի եղել, ոչ մի բան, մեզ նույնիսկ վպիսկա չի եղել պասպորտն ու անձնագրերի մեջ, դե փախստական ինչ վպիսկա, դրա համար ինչքան ենք մենք ստեղ չաչարվել, միջև կարողացել ենք մենք նոր, ասենք, անձնագրեր ստանանք, գրանցվենք, ասենք, քաղաքացիություն ստանանք, որովհետև ոչ փախստականի կարգավիճակ ունենք, ոչ ստատուս բեժնցա, ոչ, ասենք, վպիսկա ունենք պասպորտի մեջ, ոչ մի բան չունենք, շատ դժվար, շատ օվիրներում, ամիսներով, տարիներով մենք, ասենք, չաչարում էինք, միջև որ ստեղծեցինք այդ քաղաքացիությունը ստեղի, շատ դժվար։ Զրոյից Ուկրաինան ձեզ ինչ ձեւ օգնել, հա, գումարներ տան, որ տուն սարքեք, թե սա դուք աշխատել արել եք։ Չէ, մենք աշխատել արել ենք, ոչ մի բան, ու անհատական, ասենք,
մեր բարեկամը ասենք օգնելա մի քիչ մեզ բան, բայց տենց որ ասես պետությունը ինչ որ օգնություն բան չէ, տենց բան չի եղել։ Դե այստեղ էլ տենց եթե ինչ պետություն չէր ասենք որ այդքան բան չէր, էլի ինֆլացիան շատ ուժեղ էր այդ 90-ականներին, շատ դժվար էր այստեղ։ Ու բայց ոչինչ, կարգավորվեց, սկսեցինք տուն կառուցեցինք մենք մեր ձեռով բան, գործ ունեցանք, երեխաները մեծացան, դպրոց գնացին, ինստիտուտ ավարտեց մեզ տղաս բան, ու ամեն ինչը վրոդի լավ էր արդեն բան, հիմա այլ ստեղի պատերազմը սկսեց, չգիտեմ, Այդտեղ շատ կան շահումյանցներ այդտեղ ձեր կողմերում, Խարկովում կամ մոտակայքում։ Իմենը շահումյանցիներ չգիտեմ, մեր գյուղացիներ կան, մեր գյուղացիներ ասենք կան, որ մեզ հետ փախել են էլի։ Շահումյանց տարբեր գյուղերից կան ժողովուրդ։ Ու երևի կլնեն, չգիտեմ, ճիշտ ասած տենց չգիտեմ։ Իսկ դպրոց, հայկական դպրոց, եկեղեցի։ Կիրակնորյա դպրոց կա հայկական, Կիրակնորյա դպրոց, եկեղեցին հայկական մի 20 տարի առաջ սարքեցին, շատ հոյակապ, հոյակեր գեղեցիկ եկեղեցի է, տուֆից, Հայաստանի տուֆից, բերված շատ գեղեցիկ, շատ լավ, ցավոք սրտի այդ եկեղեցու մոտ էլ շատ ռմբակոծում են այդ փողոցը, ու չգիտեմ, ինչքան ժամանակով չեմ լինում այդ եկեղեցում, որովհետև շատ վտանգավոր է։ Հա, ժողովրդի մատանից դուրս չի գալի, հա, ձեր մոտ Խարկովում։ Ու դուրս գալիս են, բայց վտանգավոր է, էլի ամեն րոպե վտանգա սպառնում, որովհետև օդային տագնապաս սկսում, պետք է ապաստաններ ու բանանես, որ թաքնվես, որպեսի ասենք ռմբակոծություններից պաշտպանելու համար, բայց վտանգավոր է։ Ապաստարաններն էլ դե երևի մետրոն, հա, բաներում են թաքնում։ Մետրոն, հա, մետրոն ասենք կամ ասենք ստորգետնյա ինչ որ շինություններ, բան, բամբաբեժշի էլի, ոնց որ ասում են, բամբաբեժշի։ Առաջ, ասենք նոր սկսած ժամանակ իջնում էինք հետ, ասենք պոգրի բան, թաքնում էինք բան, բայց հիմա արդեն սովորական բան դառել մի ձևի, ցավոք սրտի ամեն ինչին համակերպվում ես, նույնիսկ պատերազմին, ամեն ինչ։ Աննման, իսկ քաղաքացիական բնակիչների զոհեր կան այդտեղ, հենց Խարկովում։ Այո, եթե բնակելի շենքերի վրա ռմբակոծում են, ոնց կարող է զոհ չլինի, իհարկե կա։ Մեր չէ զոհերը։ Դե, լինում է, շենքերի վրա եթե մնում է, հա, լինում է, գիշերը մանավան վերջերս մեր թաղին ասենք, գիշերը 5 հարկանի շենքի վրա էր ընկել, ահագին ասացին որ զոհեր ա եղել։ Դե տես, պաստորին, դուք էլ տենց եք ձեր ճանապարհը կտրել, հասել եք Ուկրաինա, պաստորին, այդ 80-ը կներես 92 թվի աշտանը, որ եկել եք Ուկրաինա, այդ ժամանակից էլ այդտեղ մնացել եք, այդտեղ տնավորվել եք, տուն եք սարքել ձեր ձեռքով, զրոյից ամեն սարքել եք, բայց ես գիտեմ, որ կապը ոնց որ մյուս ձեր համերկրացների հետ դուք էլի չեք կտրում, շատ ակտիվ եք, Գյուլիստանի խմբեր կա Facebook-ում, ես գիտեմ, տարբեր բնակավայրերի գետաշենցիների մեծ խումբ կա, Հյուսիսային Արցախի լուսանկարներ խումբ ունեմ մենք, Հյուսիսային Արցախ Շահումյան գետաշեն խումբ կա, այդտեղ գրում են մարդիկ, հոդվածներ են տարածում, նորություններն են տարածում, ինչ որ վերաբերվում է Շահումյանին, նոր գիրք կա հրապարակում, այդտեղ դնում են, հոդվածներ ալինում դնում են, այս մեր հարցազրույցներն ենք տարածում, ժողովրդը մեծ հետաքրքրությամբ դրանք լսում է։ Ես ուզում եմ ասեմ թվեր, որպեսի մարդիկ հասկանան ինչի մասին է խոսքը, օրինակ մեր երկու խմբում, Շահումյան գետաշենի հետ Հյուսիսային Արցախ խմբում, մեկ էլ Հյուսիսային Արցախի հին լուսանկարներ խումբը, ընդհանուր 34,300 հետևորդ ունենք անդամ, 34,300, ու
պետք է ասել, որ դրանցից այդ անդամներից ուրեմն 48%-ը մինչև 35 տարեկան մարդիկ են, մինչև 35 տարեկանը 48%։ Համարյա կեսը այդ այդ մարդիկ են, որ չեն ծնվել Շահումյանում, չեն ծնվել Հյուսիսային Արցախում, բայց փաստորեն հետաքրքրություն կա, ջահելները ուզում են կարդան, ուզում են տենան, դա մենակ մեծ ահասակները չի, ու մի քիչ բոլորիս համար ինքը պարտավորեցնող է, որ մենք այդ խմբերը ակտիվ ենք պահում, այդ թվում նաև դու շատ մեծ ներդրում ունես, ես հետևում եմ, որ դու բանաստեղծություններ ես նաև կարդում, տեղադրում, գրում, հոդվածներ ես, ստատուսներ ես դրում, ես վերջերս ես դու մի քանի ասմունք բանաստեղծություններ կատարեցիր, վիդեոները դրեցիր, եթե ես քեզ խնդրեմ դրանցից գոնե մեկը այսօր մեզ ներկայացնես, շատ-շատ կլինենք շնորհակալ։ Ասեք, ով ա գրել, ոնց ա վերնագիրը ու կարդացեք, հա։ Հայրենակից շատ հարազատ Վալերի Խաչատրյանի գրած կարոտ բանաստեղծությունը կցանկանայի կարդալ, հենց մեր Շահումյանի, մեր գյուղի Գյուլիստանի մասին ա ինքը գրել։ Հա, ո Վալերի Խաչատրյանի հետ մենք ունենք հայրենագրած հարցազրույց։ Հա, մի քանի տարի առաջ իր հետ հարցազրույց նույնպես վարել ենք, ով որ չի տեսել, թող մտնի նայի։ Խնդրեմ, Աննման ջան։ Ձերության այցը դաժան ու դժնի եւ ժամանակի շավիղից շեղված նենք ու դավադիր պատերազմն էր պատճառը դրա, ճերմակս վկա։ Թե ահեղ կռվի շունչը չլիներ, վարդուտից ձայնը շատ մոտ կհնչեր, մեղմաշունչ երգ էր ու ողբ չէր դառնա, թե դավ չլիներ, անսած կարոտից մորմոք չէր լինի, ծննդավայրի կորուշ չէր լինի, հարազատ հողիս բույրը չէր մարի, ինչպես թառամած ծաղկաթերթերի, թե դավ չլիներ, մատնիչը անկուշ չլիներ ներսից, անտարս հիմի չէր լինի թուրքին, ընծա չէր դառնա շենը հայրենի, ոսոխին անգութ նենք ու վայրենի, թե դավ չլիներ, անսասան բերդս կանգուն կմնար, լույս հայրենիքիս իմ բաժին մասը, փայը չէր դառնա բարբարոս ցեղին, թե դավ չլիներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Վալերի Խաչատրյանի հեղինակած, հա, բանաստեղծություններ։ Այո, շնորհակալություն պարոն Վալերին, նրան առողջություն, վերջերս չի երևում Facebook-ում, չգիտեմ ինչներ պատճառը, երևի առողջության հետ կապած խնդիրներ ունի։ Այսքան։ Դե հիմա արի ամփոփենք, տեսնենք ինչ ա կատարվել, ասում մեր ժողովրդը հազարամյակներով ապրել այդ հողերում, մեծ մշակութային շեր կա, մենք խոսացինք բերդեր, եկեղեցիներ, մեծ շինություններ, մելիքական ապարանքներ, սրբավայրեր, իրանց սեփական գույքը, բան էլ դեռ չեմ ասում, դա պատմական մշակութային շերտն եմ ասում, ու այդ մարդիկ չեն թողել հենց առաջին պատերազմի կրակոցներից, չեն թողել հեռացել, դու ինքդ քանի անգամ ունեիր տարբերակներ, հա, եկել ես Հայաստան, թռել ես, այդ քեզ ասել են մնա, բայց դու էլի հետ ես գնացել, այդ մարդիկ 91 թվին իրանց գյուղերը կորցրել են, եկել են Գյուլիստանում են ապաստանել, հող են սկսել մշակել, այսինքն չեն ուզել պոկվել իրանց հողից, անցել է 32 տարի ու Շահումյանցները նորից ամեն տարի մենք նույն ձևի վերապրում ենք այդ կորուստները, ոնց որ դա երեք եղած լինի։ Հիմա որ հետ ենք նայում արդյունքները ինչ եղավ ի վերջո, որովհետև երբ որ Արցախը կար, աննման Ղարաբաղ գնացել ես Արցախ, դու ես տարիների ընթացքում։ Չէ, ցավոք չկարողացա։ Շատ անգամ Շահումյանցները ուրեմն գալիս էին, հասնում էին Մարտակերտի հյուսիս, դե Գյուլիստանը մեր դիրքերն էր, գյուղի կեսը մերոց ձեռներ,
Մռավսարն էր մեր ոնցերը, այսինքն մեր կողմում էր գտնվում։ Զինվորները ուղեկցում էին ճիշտ շատ բարդությամբ։ Շահումյանցները աշխարհի բոլոր ծայրերից գալիս էին ու բարձրանում էին, նայում էին այդ բերդին, հեռվից նայում էին Գյուլիստանին, ոնց որ կարոտը արտնում էին Արցախից։ Ամառը շատ մեծ հոսքեր էր լինում շահումյանցների տարբեր երկրներից։ Ուրեմն, որ երկրներից են շահումյանցները շատ։ Նու դա Հայաստանն է, Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ես ասում եմ ըստ քանակի, որտեղ որ շատ կան, ամենաշատ ուրեմն Հայաստան, հետո Ռուսաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Գերմանիա, Վրաստան, Ուկրաինա, անգամ Լիբանանում կան մեզ Բելգիա ու Կանադա։ Սաղ սփռված, նու մենք նրանցից տարբեր երկրներում մեր բնակվող հայրենակիցների հետ խոսել ենք, կհիշեք, Տիկին Սվետայի հետ ենք խոսել, Ամերիկայից, Ռուսաստանից ենք խոսել, Կամոյի հետ, Բաբա Քոխյան, Երջանկայի Շատակ Պաուն Պետրոսյանի հետ ենք խոսել, ցավոք ինքը արդեն չկա մեր հետ ներքիշենից, Լյուդմիլա Շահումյանցու հետ ենք զրույց վարել, ինքը բանաստեղծա, մինչև այսօր էլի այդպես բանաստեղծությունները գրում է, գրքեր են հրատարակում իրան, գրքերը հրատարակում են, ու բոլոր հրատարակված գրքերը մենք տեղադրում ենք մեր խմբերում, Telegram կանալներում, այսինքն Շահումյանցները շատ սերտ կապի մեջ են։ Թեև պետությունը այդպես էլ մատը մատին չտվեց, որևիցե որ հաշվառեն, որպեսի գույքը, օրինակ ադրբեջանցները սա այսօր վաղը 350,000 անուն են հավաքել, որ պետքա վերադառնան Հայաստան։ Բայց արդյոք Հայաստան ունի այդ 540,000 ադրբեջանահայության, հյուսիսային Արցախի հայության, Բաքվի, Կիրովաբադի, Արցախի գոնե բնակության ցուցակները ունի Հայաստանը, թե չունի, որ ներկայացնի որպես Ադրբեջանին հակադարձ։ Դրանք այսօր յուրացում են անգամ մեր պապերի սարքած եկեղեցիները, ասում են դա աղվանական է։ Աղվանական։ Հա, այն եկեղեցին, որ օրինակ մեր Սառցաշեն Բուզլուխում 1904 թվին իմ պապերը հավաքվել սարքել են, այդ եկեղեցին իրանք այսօր եկել են, ասում են աղվանական, վիդեոները դնում են, տարածում են, ու ոչ մի կազմակերպված, հասկանում եք, մենք կազմակերպված չենք, մենք անհատներս չենք կարա կազմակերպված պետության դեմ պայքարենք։ Մենք չունենք այդ միջոցները, չունենք այդ հզորությունը, չունենք, պետությունը ունի այդ կարողությունները, բայց ցավոք չի անում ու չի արել, չի արել։ Երբ որ ասում են Արցախը հաղթանակած է, հաղթանակած նախագահ, սպարապետ, մենք ազատագրել ենք Արցախը, մենք միշտ ասում ենք Բաշահումյանը, Գետաշենը, Հյուսիսային Արցախը, դուք ազատագրել եք Զանգելանը, ազատագրել եք Կուբատին, բա Շահումյանցները միակ, ուրեմն, մինչև այսօր փաստորեն ամբողջ Ղարաբաղյան պատերազմի ընթացքում միակ պարտիզանական ջոկատները, որ կազմավորվել է, այդտեղել են Շահումյանցների այդ եղնիկներ պարտիզանական ջոկատները, որ Շահեմ Մեղրյանի գլխավորությամբ ստեղծվեց, հետո իրանք ազատագրեցին անգամ Գյուլիստանը, շատ շատերը չգիտեն, որ 93 թվի ապրիլի 17-ին Գյուլիստանը ազատագրվել էր, Շահեմ Մեղրյանը ուրեմն իր գալիս է Երևան որպեսի լրացուցիչ օգնություն խնդրի, զինուժ, մարդկային ռեսուրս, որպեսի գնան արդեն դեպի Վերիշեն, դեպի Ներքիշեն, մյուս մեր բոլոր գյուղերը ազատագրեն, իր ուղղաթիռը օդում ուրեմն դավադրաբար խփվում է։ Ես չեմ հավատում միջև հիմա, որ դա կործանում է, որովհետև պատահականություն է, որովհետև պատահական ես չեմ համարում Մոնթեի զոհվելը, պատահական չեմ համարում Վլադիմիր Բալայանի զոհվելը, պատահական չեմ համարում Շահեն Մեղրյանի զոհվելը, պատահական չեմ համարում Լեոնիդ Ազգալդյանի զոհվելը, իսկ օրինակ են մյուս գեներալները, որոնք որ շատ
գրպանները թափտալով անցան Լաչինես միջանցքով 1900 կներես 2023 թվի սեպտեմբերին։ Շատ ազատ անունները չեն, հա, հերոսներ են, Արցախի հերոսներ, պաշտպանության բանակի գեներալներ, ադրբեջանցի մի հատ իրանց վրա անգամ չնայեցին։ Իսկ մեր այդ իրական հերոսները, որոնք որ իրոք ուզում են մեր հայկական հողերը ազատագրեն ու քանի անգամ ազատագրել են, այդպես դավադրաբար կամ պատահաբար այդպես չակերտներով այդ մարդիկ վերացվեցին։ Մենք ունեինք մեծ մեցենատներ, որոնք որ շահումյանցներին ֆիլմեր էին նկարագրում, հավաքներ էին կազմակերպում, գրքեր էին հրատարակում, ֆինանսավորում էին, այդ մարդիկ էլ սպանվեցին, տարբեր իրավիճակներով, նույն երջանկայի շատակ Շահեն Հովասափյանը սպանվեց, որը շատ մեծ գործ էր անում Շահումյանցին։ Քանի որ մենք արդեն ամեն ինչ կորցրել ենք ու արդեն մենք էլ կորցնելու բան չունենք, ես այսենց բաց առաջի անգամ մեր եթերում ես այդ ամեն ինչը ասում եմ, որովհետև արդեն լռելու, որովհետև իմաստ էլ չկա, որովհետև մենք այսօր արդեն Հայաստանն ենք կորցնում, Այո։ Ու ինչ էր արել այդ ժողովուրդը, ընդամենը ապրում էր իր հողին, հա, սկսվեց շարժում։ Հիմա մարդիկ կան, կարծիք կա, որ ասում է, ինչն է այդ շարժման իմաստը, ո՞րն էր, ինչի եք սկսել, թողեք մենք հանգիստ, մենք մեր հողերում ապրեին։ Ես քննարկենք այդ հարցը, որովհետև ինքը այդ ասածը ինքը հիմք ունի։ Ճիշտ ասած, երեք չիմացա ինչ գրեմ, ու անընդհատ այդ էր մտքիս մեջ, որ այս շարժումը լուրջ պետք է լիներ, հա, հասկանում եմ, արդային բարձունք, այո, թողեին ապրեինք մեր տներում, մեր հողում, ես հիմա ականատես եմ ռուս-ուկրաինական պատերազմին, ինչի համար, ինչի, ինչ ունեմ իստեղ, ինչ եմ կորցրել ես Ուկրաինայում, ինչի ես իմ հայրենիքում չեմ ապրում, ինչի ես իմ Շահումյանում, իմ Գյուլստանում չեմ ապրում, ապրեինք մեր, ինչպես է ջավախքը ապրում Վրաստանում, ինչ պակաս են ապրում նրանք, ինչով են նրանք պակաս, ամեն ինչ էլ ունեն, պոետներ էլ ունեն, ամեն ու առաջադեմ մարդիկ էլ ունեն, ամեն ինչ էլ, ամեն ինչով էլ զարգացած, ու հայ գործիչներ, ամեն ինչ էլ, նույն էլ մենք էինք, ապրում էինք մեր տներում, չգիտեմ, ինձ թվում էր սա անմտություն էր, որովհետև ուտոպիա էր, որ մտածում էին, որ առանց արյուն, առանց զոհ կարող են հող վերցնել, նու չի կարող այդպիսի բան լինել, այսքան զոհ տվեցին, ինչի համար, հանուն ինչի, որ հիմա ոչ Շահումյան կա, ոչ Արցախ կա, ոչ ինչ էլ չկա։ Որ ասում են նույն Ադրբեջանում հրատարակվում էին հայկական բազմաթիվ թերթեր, այսօր արխիվները օրինակ կա այդ թերթերի, ճիշտ է, դրանք ցուցակցական թերթեր են, բոլոր շրջանները, Դաշկեսան, այդ Քարհատի շրջանը, Շամխորի շրջանը, Շահումյանի շրջանը, անգամ այդ ասեն Դաշկեսան, Խանլարի շրջանը, հայկական իրանք իրանց թերթեր ունեն, հեռուստաընկերություններով ես էլ եմ ասել, ադրբեջանական հեռուստաընկերությունը, ռադիոն ժամանակներ ուներ, որ հատուկ ժամեր կար, որ հայկական հաղորդումներ էր գնում ամբողջ տարածքում։ Ես հիշում եմ, հայկական հաղորդումը ես հիշում եմ։ Երգում էին, թատերական խմբեր էին աշխատում, մեր գյուղերում չէին գալի թատերական խմբեր կամ թատրոններ կամ երաժշտական խմբեր, գալիս էին, չէ, հայկական երաժշտություն, երգ, պար, չէ, մշակույթներում գալիս էին, գրողներ էին գալի, կաթողիկոսներն էին այցելում, գանձակ են այցելել, Բաքու են այցելել, հայ կաթողիկոսները այցելել են իրանց այդ բանին, ճիշտ է, դեռ սովետական միությունում չկար այդ գրոն, հավատ, բայց որ դու ասում ես պահեստ են սարքել եկեղեցին,
Երևի այդ ամենալավ տարբերակն է, որ ավելի լավ է պահես ցարքեին, պահպանեին, քան քանդեին վերանար։ Այդ երևի մեր մեծերը ավելի ճիշտ են գտնվել, որ պահես են ցարքել, որ գոնե պահեն, միջև ժամանակները գա։ Այդ շարժումը, ասենք, որ ասենք դեմոկրատիա, ազատ խոսքի բան, ու սկսվեց նրա համար, որ մտածում էին, որ կարող է, կարող է, շատ մեծ հույսեր կար, բայց որ տեսան, որ չի ստացում, պետք է կանգ առնեին, ինձ թվում է, էլ արդեն ոնց որ ասած սկսել էին, չէին ուզում իհարկե բան անեին, բայց հետո գիտես, Շահումյանը երբ որ գրավել էին, իրանք հիմնահատակ չէին քանդել մեր գյուղերը սկզբի ժամանակում։ Երբ որ մեր զորքերը գրավեցին այդ աղդամը, գրավեցին Ֆիզուլի, այնտեղ շատ մեծ ավերածություններ արեցին, մեծ թալաններ եղավ, այդ թալաններից հետո նրանք սկսեցին Բերիշենը քանդել, Գյուլիստանը քանդել, միջև այդ մեր գյուղերը, թուրքերը չէին, հիմնահատակ չէին ոչնչացնում։ Այդ պահն էլ կա։ Հիմա դա չգիտեմ ինչից էր կախված, բայց այն, որ մերոնք այնտեղ այտենց ավիրեցին, սրանք ֆռացին Շահումյանի վրա, ամբողջ այդ իրանց այդ բանը թափեցին Շահումյանի այդ գրաված այդ գյուղերի վրա, հիմնահատակ ավիրել են, որ նայեք Վերիշենը, Գյուլիստանը, տուն չի մնացել, որևից է հետ չի մնացել, Էրքեջը, Բուզբուխը չեն ապրում թուրքերը։ Վերիշենում իրանք նոր բան են սարքել, ներքիշերն են համարյայով սաղ քանդել, նոր թաղամասեր են սարքել նմանատիպ տներով ու բնակեցրել են մեծ մաս ուրեմն Խոջալույի թուրքերն են, Քարվաճարի թուրքերն են, մեկ էլ Աղդամի թուրքերն են, շատ Շահումյանում ապրում։ Ես ուրեմն հետևում եմ իրանց, դե իրանց լրատվությանը, այնտեղի օգտագործողներին Facebook-ով հետևում եմ, իրանց այդ YouTube-ի ալիքներն եմ նայում, վիդեոները, իրանք ուրեմն ասում են, որ մենք սպասում ենք, որ մեր տները սարքեն Քարվաճարում, Աղդամում, մենք չենք մնալու Շահումյանում, մենք սաղս, այսինքն այդ Գյորամբոյում, այսօր Գյորամբոյի շրջանը սարքել դրանք, ասկա չենք մնալու, հետ ենք գնալու մենք ընդեղ, սա մեր հայրենիքը չի, այսինքն իրանք դուրս են գալ այդտեղից։ Եթե իրանք դուրս են գալի, հիմա ադրբեջանցիք ուզում են վերադառնան Հայաստանում, վերադառնում են Ղարաբաղ, փախստականները վերադարձել, 2020 թվականի նոյեմբերի 9-ի այդ հայտարարության մեջ առանձին կետ կա, որ փախստականները պետք է վերադառնան իրանց տներ։ Բայց հավատում եմ, որ դա չի վերաբերվում, հայերին դա չի վերաբերվում այդ վերադարձը։ Տեսակ հավատությամբ եմ նայում, որ կարող է թուրքերը նորից վերադառնան Հայաստանում ապրեն, բնակվեն, չգիտեմ։ Դե իրանք պետական մակարդակով հեռուստաընկերություն են բացել, հենց կոչմա արևմտյան Ադրբեջան, այս իրանք ես մեր ամբողջ Հայաստանը համարում են արևմտյան Ադրբեջան, ու այդ հեռուստաընկերությունով հաղորդումներ են տալի, որ ամեն օր տարբեր բնակավայրերի մասին իրանք հաղորդումներ են տալի ու գիտականորեն փորձում են ապացուցել, ու այդ իրանց այդ գեղձիկը տարածում են ոչ միայն իրանց ժողովրդի մեջ, այլ Եվրոպայում, Ամերիկայում, ՄԱԿ-ի ամբիոններում, Եվրոպարլամենտի այդ դահլիճնի, այդ դահլիճինքից տարածելով իրանք ցուցահանդեսներ են անում, պետական մակարդակով իրանք շատ գրքեր են տպում, թարգմանում են անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, ռուսերեն, տարածում են, ինտերնետով են տարածում, մեր մոտ քարոշցությունը զրո մակարդակ, զրո։ Մենք հիմա տենց հիշում ենք, ասում ենք ինչքան հայկական եղել է մեր հայրենիքը, ինչքան հայր են ապրել, դրա մասին ոչ մի բան, ոչ մի տեղ չի ասում, ու եթե ես ու դու վաղը մյուս օրը, օրինակ ասենք մի 50 տարի հետո մենք չլինենք, ոչ մեկ չի խոսալու դրա մասին, մենք անդառնալի կորցնելու ենք այդ։ Ամենաափսոսը նաև մեր բարբառն է, որը ինքը
շատերը ասում են բարբար, բարբարով խոսալը դա ոչ կուլտուրական է, բայց ինքը հարստություն է, այդ բարբարը ինքը որ պարունակում է գրաբարի շատ-շատ բարեր։ Օրինակ երջանկայի շատա Կիմ Ղարամանյանը, երբ որ իր գրքերում անդրադարձել է դրան, որ շատ բարեր, օրինակ մեր բարբարում Շահումյանի ինքը գրաբարով ենք ասում, օրինակ մենք չենք ասում մուկ, ասում ենք մոկնը, ծյուկ, չենք ասում, ասում ենք ծյուկնը, այդ դա նույն գրաբարի այդ ն վերջավորություններն է, որ այդտեղ հայությունը պահպանել է այդտեղ, նույնն էլ Արցախի բարբարը։ Մենք այսօր Արցախի բարբարը նույնպես կորցնում ենք։ Ու ամենացավալին է դա, որ այդ եկեղեցիները բան կարելի է վերականգնել, կարելի է սարքել, բայց բարբարը, ժողովրդը, նիստ ու կացը, օրինակ Գյուլիստանում էլ էր, չէ՞, այնտեղ որ անցորդին դրսում չէին թողում, եթե պատահական մարդ գյուղով անցնում էր մութ ժամանակ, տանում էին տուն հյուր, պահում էին տանը, չէին թողում ինքը ճանապարհ գնար, կամ օրինակ հաց էին թխում, տանում էին առաջի հացերը սաղ, ում հանդիպում էին, այդ հացը բաժանում էին, բոլորը, որ գալիս էին Շահումյան, այդ տարբեր դելեգացիաներ են եկել դրսից, Ռուսաստանից, Եվրոպայից, լրագրողական խմբեր են եկել, բոլոր այդ խմբերը սենց զարմանում, ասում է, ինչ հյուրասեր ժողովուրդ են եղել Շահումյանցները, սաղ մենակ էլ են ասում, ասում է, ինչ անց իրանք լեռնեցի ժողովուրդ են, բայց շատ վեհ են, էլի շատ անց աղա ժողովուրդ են, ու սփռված բոլոր աշխարհով սաղ այսօր էլի զարմանում, ասում են Շահումյանցների նման բան իրար կապնված համայնք հայերը երևի չունեն այսօրվա դրությամբ, որ այդքան տարի հետո էլի իրանք կապերը պահում են, էլի հիշում են իրանց ավանդույթներ են հիշում, իրանց ճաշատեսակներն են իրար փոխանցում լեզվով, Facebook-ում օրինակ կան տենց մեկնաբանություն, որ ժողովուրդը իրանց լեզվով խոսում է բարբարով։ Ես անգամ մտածում եմ կարող է տենց մի հատ հանդիպումներ անենք, ով որ կարում է խոսա բարբարով, հենց մեր լեզվով է խոսան, ոչ մի ասենք, ինձ թվում է շատ շատերը ուրախությամբ կմասնակցեն, ու այդ բանը կմնա, էլի գոնե կմնա ինտերնետում, YouTube-ում, որ որպես օրինակ վերջին մոհիկանները ոնց են խոսում այդ լեզվով։ Ճիշտ եք մտածում, ճիշտ էլնի շատ այդ բարբարը իհարկե չկորցնել։ Դե մի հատ առանձին թեմա կա քննարկելու, որ ես հիմա չեմ ուզում քննարկենք, դա Շահումյանի ու Արցախի այս վերջի անկման զուգահեռներն է, թե ինչն էր նման այդ անձնումների մեջ, ու ինչն էր տարբեր, շատ-շատ նմանություններ կա Արցախի ու Շահումյանի անկման, Հայաստանի պահվածքը լրիվ նման է, ինչ են ժամանակ, ինչ հիմա, այն ժամանակ էլ էին ջոկատները հետ էին կանչել, Հայաստանի այդ ֆիդայական մեծ մասը, ովով որ չէր ենթարկվել, դրանք մնացել էին Շահումյանը, բայց այն ՀՇ-ի ջոկատները բան սաղին հետ էին կանչել, այդտեղ որ ոնց որ նախապատրաստում են, որ այդ պետք է հանձնեն, ու ես գիտես հիմա եմ հասկանում, օրինակ ինչի 93 թվին մերոնք գրավեցին Շահումյանը, Գյուլիստանը մի քանի բնակավայր, եղնիկները միջև 93, 4, 5, թիվ այդ կրվում էին, Մարտակերտի ազատագրմանը իրանք մասնակցեցին, բայց Շահումյանը տենց էլ հրաման չտվեցին։ Ինչ էր պատճառը, իրո՞ք։ Ինչի հրամանը չտվեցին, ինչի հրամանը չտվեցին, որ ազատագրեն։ Մենք օրինակ Շահումյանցների խմբով, ես առաջի անգամ եմ սա ասում, ուրեմն դելեգացիա են կազմել Շահումյանցների, Շահումյան Գետաշեն միությունով, ձեր Գյուլիստան գյուղից, ուրեմն Էդիկ Բալայանը Շահումյան Գետաշենի ղեկավարն է, տարբեր ուրեմն ներքիշենից կային, Կարաչինարից, Վերիշենից, վերջը Գյուլիստանից գնացել ենք
Հայաստանի արտաքին գործերի նախարարի մոտ, Վարդան Օսկանյանի մոտ։ Գնացել էինք հետո Էդվարդ Նալբանդյանի մոտ, ես էլ եմ այդ հանդիպումներին եղել։ Ու մենք իրանց հարց ենք տալի, բանակցություններ եք վարում դուք այսօր Ադրբեջանի հետ։ Շահումյանի հարցը կա ձեր մոտ դրած ընդհանրապես։ Ոչ, Շահումյանի հարցը ինքը դժվար հարց է, դա մենակ մենք դիտարկելու ենք փախստականների վերադարձի տեսանկյունից, ինքը ոնց որ Նալբանդյանը ասեց ընդհանրապես չենք դիտարկում, Օսկանյանը ասեց գոնե փախստականների տեսանկյունից այդ նայում են։ Բայց վերջի անգամ, որ ես գնացի 2020 թվին օգոստոսի վերջ, սեպտեմբերի սկիզբ Ղարաբաղ, հանդիպեցի այնտեղ իրանց պաշտոնյաներին, որպես փախստականների այդ տենց պլատֆորմ ենք ստեղծել, փորձում ենք այդ հարցը ադրբեջանահայության վերա արծարծենք, իրանք էլ, բայց Ղարաբաղում ոնց որ նորմալ ընդունեցին այդ մեր առաջարկները, բայց եկանք Հայաստան, Հայաստանի ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանը մեզ չընդունեց, միգրացիայի վարչությունը ընդունեց, մարդու իրավունքների պաշտպանը Արման Թաթոյանը մեզ ընդունեց, այդ Հուսեյն Արցախի հարցը, Ադրբեջանա փախստականների հարցը մենք բարձրացրեցինք, բայց Արադ Միրզոյանը մեզ այդ վաղ չընդունեց, հետո սկսվեց պատերազմը ու արդեն Ղարաբաղը արդեն դատարկվեց, ու ոնց որ Շահումյանի մասին խոսալը արդեն դարավ ոնց որ անիմաստ։ Անիմաստ։ Ասում եմ, էլի հեն ժամանակ գոնե հույսի նշուլ կար, որ ասենք հիմա դե արդեն վսյո, թեն Ղարաբաղն էլ կորցրինք, ամեն ինչ կորցրինք։ Բայց մի կոմից հիմա ավելի տենց բանով պետք է միանալ այդ բոլոր այդ բաները, այդ կորուստները, ու ոչ թե հադրութիները պայքարեն հադրութի համար, շուշեցները շուշիի համար, ասենք Ղարաբաղի տարբեր Ղարաբաղի համար, այլ արդեն ընդհանուր հարցը պիտի բարձրացի, որ 540,000 այդ մարդ է ապրել, իրանց տներից դուք տարբեր Խոջալույի ցեղասպանություն եք ասում, բա Սումգայիթը չեք ասում, Կիրովաբադի դեպքերը չեք ասում, գետո այդ կոյցո օպերացիան, որ 23 գյուղ դատարկեցիք, չեք ասում, Շահումյանի այդ գաղտի ժամանակ քանի հոգի մնացել Գյուլիստանում, մենակ Գյուլիստանցի 13 հոգի մարդ է կորել, չէ՞, ասում են, հա, որ 13 հոգի, մեր 295 հոգի մենակ ցուցակը կա, բայց ուրիշ տվյալներով ասում են մոտ 500 հոգի մարդ է կորել կամ զոհել այդ խախուստի ժամանակ, պատկերացնում ես 15,000 բնակցությունից 500 հոգի կորի կամ զոհվի, ինչ մեծ տոկոս է, դրա մասին հայկական որևից է քաղաքագիտական միտք կամ որևից է լրագրող խոսում է, չի խոսում, Ղարաբաղ 100,000 բանի ժամանակ էլի ահագին զոհ տվեցին, բայց տոկոսային բանով ես վերջի փախուստը սեպտեմբերի իրանց, այդ եթե բենզինի այդ պայթյունը չլիներ, ավելի քիչ զոհ, պատերազմական գործողություններով ավելի քիչ զոհ են եղել, մեր մոտ 500 հոգի է, շատ է ահավոր թիվը, որևից է մեկը որպես դատարան դրելա, դա չի դրել, ես ասեմ ուրիշ բան, 2020 թվին Եվրո դատարան, միջազգային դատարանում Եվրո գնում էր Գյուլիստանի դատեր գնում, մեկ էլ Լաչինի դատ, նախկին բնակիչները, հայերը ուզում են Գյուլիստանի իրանց գույքի համար դատ անեին թուրքերի հետ, թուրքերը Լաչինի ուզում, հա, ու այդ դատի արդեն եզրակացություններ էր եղել, դատարանը որոշել էր, որ պետք է փոխհատուցում տակ տների, բարոյական հատուցում, էս, Ադրբեջանը շատ լավ պատրաստված էր գնացել այդ դատին, Լոնդոնից միջազգային ռմը փաստաբաններ էր վարձել, միջազգային իրավունքի մասնագետներ էր վարձել, իսկ Հայաստանից մասնակցում էր մենակ Կոստանյանը, մեկ էլ Գյուլումյան Ալվինը, ոչ մի միջազգային դատի իրավունքի մասնագետ չկար, իրանց մոտից կար մոտ 1500 հայց, իսկ հայերի կողմից շատ չնչին հայցեր էին տվել,
մի քանի 100 հայց էր գնացել։ Ու վերջում դատարանը, որ եզրակացությունները կարդում էր, ասում է հայկական ներկայացված հայցերը հիմնավոր չեն։ Լավ չէ կազմել գործ։ Պատկերացնում ես։ Դե այ ամենտեղ սենց փնթի աշխատում են, թե փախստականների հարցում, թե դատարանների հարցում, թե բանակի հարցում, թե քարոշցության հարցում, թե գիտնականները։ Քարոշցություն չկա։ Այդ ադրբեջանի քարոշցական մեխանան տեսեք ինչեր են անում, ինչքան են իր քարոզում, որ ամեն սաղ իրացնա, բոլորը իրացնա, մեզ ոչինչ, մենք ոչինչ չունենք, մենք Հնդկաստանից եկած քոչոր ցեղեր ենք իրանց կարծիքով։ Իսկ ես վերջի ֆիլմերը, ես ասացի, սկզբից ֆիլմեր էին նկարանում շատ Շահումյանի մասին, սկզբի ֆիլմերը շատ օբյեկտիվ էին Շահումյանի մասին նկարած։ Նկարում էին պայքարը, կորուստները, պատմությունը, մարդկանց էին ներկայացնում, բայց ես վերջի նկարած մի քանի հատ ֆիլմ կա, անունները չտամ, ես չեմ տարածում այդ ֆիլմերը, որովհետև ինքնասիրահարված ինչ-որ պաշտոնյաների ֆիլմեր է, որ ինքնագովազդով են իրանք միայն զբաղվում, հասկանում ես, իրանք ֆիլմ են նկարել, որ մենակ իրանք իրանց արդարացնեն, որ տեսեք մենք ինչեր ենք արել ու սաղ մենք ենք արել, ու այնտեղ սաղ ֆիլմը իրանց ոնց որ գովազդն ա գնում։ Չի ներկայացնում Շահումյանցի իրական իրավիճակը։ Իրանք սաղ այդ պայքարի բանը, դափթիները վերագրում են իրանց։ Բայց Շահումյան Գետաշեն հայրենակցական միություն ա եղել, այդքան ֆիդայական խմբեր են եղել, լիքը մարդիկ են եղել Հայաստանում, ոչ Շահումյանցի, ուղղակի հայաստանցիներ, որոնք որ օգնել են, օգնություններ են տրամադրել, կռվել են, այդ բլակադան, որ դու ասում ես, այդ ամեն ինչը ուղղաթիռներով պատրաստել են, ուղարկել են, հետո ստեղ, որ պետությունը ոչ մի բան չի արել, էլ իրանք են օգնել, այդ ով է արել, այդ մարդիկ են արել, իրար մեջ ուսուսի տված արել են։ Ու հիմա շատ տենց հարցազրույցներ ա գնում ու տենց ֆիլմեր, որ ուղակի աղավաղում են այդ պատմությունները։ Ես ուղակի անուններ չեմ տալի, իրանք ճիշտ անուններ տվել են այդ իրանց հարցազրույցների ժամանակ, բայց եթե իրանք շարունակեն էլի տենց աղավաղեն, ես արդեն սկսելու եմ իրանց անունները տալ, ու ես դա ճիշտ չեմ համարում, հատկապես այն դեպքում, որ այդ մարդիկ մեծ մասը այդ մարդկանց արդեն սաղ չի, մահացել են, իրանք չեն կարա ճիշտը պատմեն։ Իսկ ես մնացածները պատմությունը ուղակի աղավաղում են։ Հերիք չի, գլխանց չեն ասել ոչ մի բան, սենց ցակ ու ծրիվ ինֆորմացիա է, եղածնել աղավաղում են։ Լավ, Հաննման ջան, շնորհակալություն։ Հա, ես էլ եմ շատ շնորհակալ, հետաքրքրվելու համար։ Էլի գնացինք հետ, ինձ թվում է չկա տենց Շահումյանցի, որ ամեն օր երազում չզարթնի, Շահումյանը չտենա, կամ գնում են տարբեր երկրներ, ինչ որ մի հատ լավ բան են տենում, ասում են մեր մոտ էր տենց, այս ծաղիկ են տենում, ասում են այս ծաղիկից մենք էլ ունենք, այս բան են տենում, անընդհատ իրանք զուգահեռներ են տանում, այդ մեր, ովքեր ինքը իրոք դրախտավայր տեղել, մենք հիմա բնությունը անընդհատ դնում ենք այդ վիդեոները, այսօրվա Ալհարակի այդ արգելոցը, Մռավի լեռները, դաշտերը, կակաշների դաշտերը, այդ գետերի մաքրամաքուր ջրերը, այդ օդը, ինչ իրանք, չգիտեմ, Հայաստանում մենք այսօր այդ տիպի տարածքներ չունենք, ու Ղարաբաղում էլ չկա այդ տիպի տարածք, այն լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում, հյուսիսային Արցախի բնությունը լրիվ բնություն է, ու այդ ով որ ընդեղ եղել է, ով եղել է, ասում են դրա մասին, ովհետև դու կարայիր անտառում հենց ոչ մի բան չցաներ, հենց անտառի բարիկներով ու դաշտերի բարիկներով ապրեիր, տենց ասա տենց, հոնը, մոշը, ձկերը, ամեն ինչը, լիքը, վայրի խնձոր, մոշ, հոն, ազմամորին, ամեն ինչը, լիքը, ամեն ինչը, ձուկը, գետերում ձուկը,
վայրի այդ այդի ընդհանիները գազանները եղնիկները, եղնիկների այդ ջոկատխում հենց հենց չեն դրել եղնիկները, այդ անտառները սաղ եղնիկները աղել։ Այո, ցավոք, շատ մեծ, շատ։ Ճիշտ ասած, գիտես, ես պարբերաբար այդ հարցը դնում ենք խմբում, եթե Շահումյանը հյուսիսային Արցախ ազատագրվի, կգնաք այնտեղ, թե չէ, մի որոշ մասը ասում ա, չէ, չեն գնա, մենք արդեն տեղավորվել ենք, մենք արդեն հազիվ ենք այդ ցեխից բրծել, դե ճանապարհները շատ վատ էր, դու էլ պատմելուց ասեցիր ինչ, որ Գյուլիստանից հասնում եք Կարաչինար, ինչքան ցեխոտ ճանապարհներ էր, չէ, դե Բուզլուխը բաբշե այնց շատ հայտարարակ, մենակ տրակտորով կարա դու գնա ցեխի ժամանակ։ Հա, ձեր ճանապարհները, հա, նու ասենք բան չէր, այդքան լավ չէր բան, բայց միևնույն ա, մեր հայրենիքները մենք սիրում էինք, մենք շատ էինք, ես ինքս շատ հայրենասեր, շատ եմ սիրել իմ, ես իմ մտքի ծայրով չի անցել, որ ես ուրիշտեղ կապրեմ, բացի իմ Գյուլիստանից, որ ասենք կամ կգնամ քաղաքում ապրեմ, կամ ես իմ որտեղ կապրեմ, ես չեմ, ցանկություն չի եղել, մենք նույնիսկ արդեն տուն էինք մանգալիս, ուզում էինք տուն առնենք գյուղում, բայց թեկուզ շարժումը սկսած էր, բայց մենք ուզում էինք հիմնավորվել գյուղում մնալ, բան, բայց հետո տեսանք, որ գնալով վատանում ա իրավիճակը, դե ասենք սպասենք, տեսնանք ինչ կլինի վերջը, նոր ասենք, բայց ասենք ուրիշ տեղ գնալու, ասենք, նո, էսի պրոստը, եթե չփախնենք, մենք մեր գյուղում, մեր հողում կապրենք մինչև վերջը, լավ, կարևորը մենք այդ կապերը պահենք, այդ խմբերով, այս եղած բաները ավելի զարգացնենք, վիրտուալ հլվոր աշխարհը, միջև տեսնենք, եթե Հայաստան ունենա նորմալ ղեկավարներ, որոնք որ նպատակ դնեն պայքարեն այդ իմ ասած այդ բոլոր այդ ուղություններով, ամեն ինչ էլ հետ կարելի ա բերել։ Ես այդ ասել եմ, նորից եմ կրկնում, 1794 թվից 1795 թվին մեր ամբողջ այդ հյուսիսային Արցախի մելիքները վերցրել են իրանց բնակությունով, տեղափոխվել են Բոլնից Խաչեն, Վրաստան, Շուլա Տերեկով են գնացել, ունդեղ մնացել են մոտ 10-15-20 տարի մնացել են ունդեղ, ովքեր էս կողմերում եղելա պատերազմ, եղելա ինչ որ հիվանդություններ, եղելա պատերազմ, համաճարակի պատերով, այո, համաճարակի, ու երկար տարիներ հետո էլի ժողովրդին հավաքել են, հետ են եկել Փարիսի տեղում սարքել, չեն բնակվել, սարքել են հին Փարիս, նոր Փարիս, մի քիչ ենկոմ են գյուղը սարքել են Թալիշի, Թալիշն էլ մելիքական գյուղ ա եղել, տարել մի քիչ մի քանի կիլոմետր հեռու են սարքել, նույն Մանաշիդն էլ մի մասը հին եկեղեցների անց մոտ ավելի հեռու ա, քան թե հիմնական գյուղես նոր մասը, այսինքն հին գյուղատեղ, հին եկեղեցի, հին գերեզմաններ ու նոր գյուղատեղիներ, եկել են զրոյից էլի ստեղծել են, հիմա էլ եմ ասում, դրանց փախստականները, որ եկել են մեր գյուղերում այսօր բնակվում են, դրանք սաղ շատ շուտով գնալու են այդտեղից, այդտեղ մարդ չի մնալու, ու այսօր, եթե ուզում եք իմանաք, մեր հողեր, օրինակ Կարաչինարում հայտարարություններ են տվել, քառակուսի մետրը հողի մի դոլարից միջև 5 դոլար են ծախում, պատկերացնում ես, այս Սևահող է, գետյա, որ ջրվող հող, մի դոլարից 5 դոլար, երբ որ Հայաստանում ես քարքարոտ հողերը աղակալած 50-ից 100 դոլար քառակուսի մետրը, դու պատկերացնում ես, թուրքերը շատ է ժանել այնտեղ, այդ մեր հողերը իրար ուղակի ծախում են ջրի գնով, իրանց ընդհանրապես պետք չի այդ հողերը, էլի հիմա ես ուղակի կոչ եմ անում այն շահումյանցները, այն արցախցիները մեծահարուստ, որոնք որ ի վիճակի են, գաղափարական ունեն, ունեն տեսլական, որ կարանան առաջնորդեն այս ամեն ինչը անկումից վերականգնեն,
Որտեվ այդ իրանց հարստությունը, իրանց այդ ունեցվածքը սահ կորելու է։ Ոչ մի բան չի մնալու։ Իսկ այդ բարի գործը, որ իրանք դնեն հանրում իրանց ազգի, իսկ իրանք գիտեն դա ոնց կարան օգնեն, ինչեր կարան անեն, իրանք շատ լավ գիտեն։ Ուղղակի պետք է իրանց մեջ այդ խիղճը արթնանա ու իրանք անեն, որովհետև մենակ սեփական ընտանիքների, սեփական բանի բարեկեցությունով չի, ու այդ նույնը վերաբերում է Արցախի մեծահարուստներին, որոնք այսօր Հայաստանում են կամ Ռուսաստաններում են։ Այսօր շատ մեծ քարոշչական պատերազմ է գնում, եթե պետությունը չի անում, ուրեմն գոնե դուք կազմակերպեք ու այդ արեք։ Այո։ Միջև պետության գլուխ կգա նորմալ հայ, որ այդ նորմալ հայը ինքը արդեն կկազմակերպի, այդ արդեն պետական մակարդակով լրիվ ուրիշ բաներ կլինի, արդեն կարանք Շահումյանն էլ հետ բերենք, Արցախն էլ հետ բերենք, ժողովրդին էլ հետ տանենք, որովհետև պատմությունը տեսել ենք մենք այդ ձեռքեր։ Թող 20 տարի չլինի, թող 32 տարի լինի։ Այսինքն վերջացավ ցույցերը, վերջացավ Հայաստան։ Դե ցույցերը, հա, այս պահին այս փուլում վերջացավ։ Տենանք հետո ինչ են մտածում։ Սա հələ երևի ոնց որ սկիզբն է։ Լավ, Աննման ջան։ Հա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, ալեմ, շնորհակալ։ Համարյա երկու ժամ խոսացինք երկու մասով, առաջի մասը երևի այսօր կդնենք, այս երկրորդ մասը վաղը կդնենք, ու որպեսի մարդկանց մենք ասել ենք, իրանք սպասում են, մեծ սպասելիքով լսում են, շատ շնորհակալություն ձեր տրամադրած ժամանակի համար, շնորհակալություն, ձեզ էլ խաղաղություն։